Чого у піцай бачар місце? Ти ж хочеш мене. А. Та де Ռուսական ընդունում եք, ռուսական։ Ռուսական գումար կընդունեք։ Մատնակաշ տվեց։ Խաչապուրի, Ռուսկանյան։ Ինչ արժե։ 200 դրամ։ Քանի հատ։ Քանի օր։ Ուրքան չունեց դուք։ Ինչ կանոն էս դի։ Խանութը նկարեք, բեն վերևը հասցեն գրեք, ինչ է կանոն։ Ձեր Խաչապուրը հետ հանի է տեղա։ 10 հար։ 10 հար։ Շատ ընտիր Խաչապուրի են այստեղ թխում, իմացեք։ Ապրեք։ Սրբազանի առաջ։ Երեխեք ինքը տար։ Խաչապուրի լավշով։ Հելո։ Հայմոն։ Ես նկարեցիք բոլորը։ Բայց ՀԴՄ-ի մասը չնկարեցիք, չէ՞։ Տվեք։ Տվեք գործում եք, մեր պատճառով կրակը չընկնում։ Ես եմ դեպի։ Այ աղջիկ ջան, այ սիրելիս, մեզ ասում են Փաշարքով, Մաշարքով են գալու։ Քաշարք չկա։ Մեսկով նախնում։ Շնորհակալ եմ։ Ահ, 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 ահ,
Giderken çörek zıpladım. Şuan pilav. Pilav ne pilav? Çok güzel. Ne yapsın? Ne yapsın? Kar yok. Kar yok. Kar yok. Kar yok. Հավատամ, թե չհավատամ։